Վիկտոր Համազասպի ամբարձումյան, հայաստղագետ եւ աստղաֆիզիկոս, տեսական աստղաֆիզիկայի հիմնադիրներից մեկը, անվերապահորեն հայ ազգի պարտության խորհրդանիշներից, ով մեծ ավանդոնի աշխարհում հայի հայկականի տարածման եւ լավագույնս ներկայացման գործում։ Նա գիտական աշխատանքը զուգակցել է աշխարհ մանկավարժական գործունեության հետ եւ մեծ հետ թողել գիտության եւ մշակույթի զարգացման, ինչպես նաեւ ապագա սերունդների կրթման գործում։ Ամբարձումյանը գիտության երևելի կազմակերպիչներից էր Հայաստանում, Ռուսաստանում եւ միջազգային ասպարեզում։ Եղել է Բյուրականի աստղադիտարանի հիմնադիրն ու տնօրենը, Հայաստանի գիտությունների ակադեմիայի փոխնախագահն ու նախագահ։ Եղել է ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի նախագահության անդամ։ 1948-ից 1955 թվականներին միջազգային աստղագիտական միության փոխնախագահ, 1961-ից 1964 թվականներին նախագահ։ Բացառության կարգով երկու անգամ 1968-ից 1972 թվականներին ընտրվել է գիտական միությունների միջազգային խորհրդի նախագահ։ Պետք է նշել, որ Համբարձումյանը նաև վարել է ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն։ Համբարձումյանը աշխարհում 24 գիտությունների ակադեմիայի և 15 գիտական կազմակերպությունների անդամ է եղել։ Բազմաթիվ գրքերի և հոդվածների հեղինակ։ Չնայած նման հակիրճ ներկայացմանը, ակնհայտ է նրա դերն ու ազդեցությունը հայ և հայաստանի զարգացման և բարգավաճման գործում։ Նրա գործունեությունը համամարտկային է և ունեցել է մեծ նշանակություն ամբողջ աշխարհի համար։ Եվ տրամաբանական է Համբարձումյանի ստացած բազմաթիվ պարգևներն ու կոչումները։ Նա ստալինյան մրցանակի կրկնակի դափնեկիր է, սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս, Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի դափնեկիր, արժանացել է բազմաթիվ ակադեմիական պարգևների, բայց ամենակարևոր արժանացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչմանը 1994 թվականի հոկտեմբերի 14-ին։ Համաշխարհային նշանակության գիտական արժեքների ստեղծման, գիտության կազմակերպման բնագավառում մատուցած բացառիկ ծառայությունների և ազգանպաստ հասարակական գործունեության համար 2010 թվականին հիմնվել է Համբարձումյանի անվան միջազգային գիտական մրցանակ։ Մրցանակը շնորվում է աստղաֆիզիկայում, ինչպես նաև ֆիզիկայի և մաթեմատիկայի հարակից ոլորտներում նշանակալի գիտական աշխատանքների համար, անկախ գիտնականի քաղաքացիական պատկանելության։ Միշտ հիշեք ազգի պատիվն ու պարտությունը հանդիսացող մեր հերոսներին։ Նրանց կյանքի օրինակը հայի արժանապատվության դրսևորումն է, հայի մոտիվացիան հայ հերոսն է։ Միշտ եղեք մոտիվացված մեր հերոսներով։